ինչի հասանք այսօր։ Հայերից երեքից երկուսը դավաճան է։ Ինչի հասանք։ Հասանք, որովհետև ես 78-ին ծառայել եմ սովետական բանակում, Դալնի Վաստոկ։ Չեչեները էին, ընկերներ ունեի, լրիվ հետախուզություն, պարապած տղեկ էին։ Նրանց ծնողները նրանց երեխեքին պատրաստում էին կյանքի։ Այո, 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 այո։ Ես մի բան էլ ասեմ, ես ամեն ինչ գիտեմ։ Ուրեմն 20 թվականի 95-ին ես ասացի, որ պատերազմ է լինելու, երբ Ադրբեջանը Թուրքիայի զինավարժություններ էին կատարում, ասի մենք 4 ամիս ժամանակ ունենք, պատերազմ է լինելու, զոհեր է լինելու, Ղարաբաղը հանձնելու ենք, հետո շրջափակում է լինելու, այնտեղ սով է լինելու։ Սա ասենք թե հիմա YouTube-ում գրած է, կա։ Ինձ ոչ մեկը չհավատաց, ոչ մեր ժողովուրդը, ոչ ընդդիմությունը, ոչ իշխանությունը։ Հունիսին ասեմ, հունիս, հուլիս, օգոստոս, սեպտեմբեր։ Սեպտեմբերին պատերազմը եղել է։ Հետո շրջափակումն է եղել։ Հիմա ասում եմ, այս սկզբունքով շարունակենք, խաղաղություն չկա, եղբայր։ Ալիևը պահանջներ է ներկայացնում ամեն կանոն մեկ, էս պտի տակ, էս պտի տակ, եթե չէ 300,000 պետք է ասենք, թե գա 3000 ադրբեջանցի բնակվի, Մասիս սարը գերբի վրայից հանեք, ես իմ սահմանադրություն փոխեք, ասեմ, եթե այս վիճակով մնաց, մի տարի, երկու տարի հետո նույն Արցախի ճակատագրին ենք արժանանալու։ Ուրիշ ոչ մեկը հակառակը չի կարող ապացուցի։ Ձեզ համբերություն, համբերություն եղբայր, համբերություն։ Ձեր գործերին հաջողություն։ Շնորհակալ եմ։